Հայաստանի զինված ուժերում փոփոխությունները համեմատած Ադրբեջանում փոփոխությունների հետ, ինչ ենք անում մենք և ինչի է պատրաստվում Բաքվի օկուպանտը թուրք գեներալների հովանավորությամբ։ Արցախի նախագահի ընտրություն, ով է թեկնածուն, կա կոնսենսուս, մենք կներկայացնենք ներքին մանրամասներ արցախյան վերնախավում դրությունից։ Ռուսաստանի և Միացյալ Նահանգների գլխավոր դիվանագետները հայտարարություններ են անում Հայաստանի և Ադրբեջանի մասին։ Լավրովը մեկնել է Երևանից և հայտարարում է. Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը պարտադիր պայման է Փաշինյանի խաղաղության խաչմերուկը իրագործելու համար։ Ինչ է նշանակում Միացյալ Նահանգների պետքարտուղար Ռուբիոյի հայտարարությունը, որ Վաշինգտոնը փորձում է կանխել Ադրբեջանի ներխուժումը Հայաստան։ Էրդողանը Հայաստանի տարածքով միջանցք կոչվածի և թյուրքական աշխարհի համար ստեղծվելիք հնարավորությունների մասին։ Հայաստանում Իրանի դեսպանի պնդումը, որ այդ Զանգեզուրի միջանցքը չի բացվելու, Իրան, Ադրբեջան, Թուրքիա, Ադրբեջան զորավարժությունները։ Մենք կներկայացնենք այն, ինչ կատարվում է մեր շուրջը, իրականում և մանրամասն։ Ալֆա Նյուզի լրատվականն այսօր ուղիղ եթերում կաշխատի երեք խմբագրություններով՝ Երևան, Մոսկվա, Լոս Անջելես, երեկոյան ճիշտ 9-ին։ Միացեք։